Ողջույն բոլորին։ Օրվա խորհուրդն է դեկտեմբերի 10-ի համար։ Բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են և էկրանին, և մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող եք նայել և ձեր արևային, և լուսնային, և ասցինդիենտ նշանով։ Եթե հավանում եք, կարող եք բաժանորդագրվել նաև լայքել։ Խոյեր։ Զգույշ եղեք, անծանոթ մարդկանց հետ շփվելիս կարող են կոնֆլիկտներ առաջանալ։ Այսօր ձեզ համար դժվար է ընդհանուր լեզու գտնել նույնիսկ ձեր սիրելիների հետ։ Եղեք ավելի հանդուրժող և աշխատեք խուսափել կոնֆլիկտային իրավիճակներից։ Ավելի շատ ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը և զգույշ եղեք, այսօր վնասվածքների հավանականությունը մեծ է։ Տղամարդկանց համար։ Այսօր շատ բարենպաստ օր է, որը ներդաշնակություն կբերի այն ամենին, ինչ անում եք։ Օրը հարմար է գործարքներ կնքելու, բանակցելու, ընկերների հետ աղմկոտ հանդիպումների, մարդաշատ վայրեր այցելելու, ինչպես նաև նոր ծանոթություններ հաստատելու և հարաբերություններ հաստատելու համար։ Բոլոր ճամփորդությունները շատ հաջող կլինեն։ Միգուցե ձեզ նոր ռոմանտիկ հանդիպում է սպասվում, որը կփոխի ձեր անձնական կյանքը։ Կանանց համար, թեև ղեկավարությունն այնքան էլ բարեհաճ չէ ձեր նկատմամբ, այսօր դուք վիճուրական եք աշխատելու, ավելի շատ հաճույքի, քան շահի համար։ Պահպանեք ձեր հեղինակությունը։ Անձնական կյանք։ Խոյերի համար այսօր իդեալական օր է ռոմանտիկ հարաբերություններ ունենալու, ընտանիք կազմելու և նույնիսկ նոր կյանք սկսելու համար։ Ամբողջ օրը հագեցած կլինի ներդաշնակությամբ, սիրով և ընտանեկան երջանիկ պահերով։ Ճակատագիրն այսօր կարող է անսպասելի, բայց շատ հաճելի նվեր մատուցել։ Ֆինանսներ։ Այլ մարդկանց սովորեցնելը և տարբեր վարպետության դասերը կարող են ձեզ շատ լավ լրացուցիչ եկամուտ բերել։ Լավ կլինի, որ այսօր մեքենա չվարեք։ Ձեր կարևոր ժամերն են 17-ից մինչև 19:00, իսկ գույնը էլեկտրիկ կապույտը։ Ցուլեր։ Առօրյայում կատարվող իրադարձություններից կարող եք հասկանալ, թե ինչն է ձեզ համար ամենակարևորը և ճիշտ որոշում կայացնել։ Փորձեք հանգիստ ընկալել կյանքի բոլոր բացասական պահերը։ Նրանց շնորհիվ դուք կսկսեք էլ ավելի գնահատել բոլոր լավ բաները։ Տղամարդկանց համար։ Չնախատեսված խնդիրներ ու կոնֆլիկտային իրավիճակներ կառաջանան ընկերների ու հարազատների հետ։ Մի փորձեք կարևոր գործերն ավարտին հասցնել և գործնական բանակցությունները մեկ այլ օրով հետաձգեք։ Փորձեք ժամանակ հատկացնել նաև ձեզ։ Կանանց համար։ Այսօր ցուլերի համար կարող են բազմաթիվ կոնֆլիկտային իրավիճակներ լինել։ Հիմնականում դրանք առաջանում են չարդարացված սպասումների պատճառով։ Երեկոյան դուք ամենայն հավանականությամբ կզգաք հոգնած և ինչ-որ չափով վատառողջ։ Աշխատեք ավելի համբերատար լինել ձեր սիրելիների հետ։ Մի վիրավորեք իրենց։ Անձնական կյանք։ Այսօր լավագույն ուղեկիցը կլինի հումորի զգացումը։ Նրա շնորհիվ կարող եք խուսափել ուրիշների հետ կոնֆլիկտային իրավիճակներից։ Երեկոն անցկացրեք աղմկոտ ընկերությունում։ Եթե ամուրի եք, ապա ձեր հոգու ընկերոջը հանդիպելու մեծ հավանականություն ունեք։ Միգուցե այս հանդիպումը կհանգեցնի լուրջ հարաբերությունների։ Ֆինանսներ։ Մեծ հնարավորություն ունեք ընդլայնելու ձեր գործունեության շրջանակը։ Մտածեք եկամտի նոր աղբյուրներ գտնելու մասին։ Միգուցե ձեր հոբին կարող է դառնալ նոր եկամտի աղբյուր։ Պարզապես միշտ աշխատեք հավատարիմ մնալ ինքներդ ձեզ և ձեր սկզբունքներին։ Այդ դեպքում դուք կկարողանաք պահպանել այն, ինչ ստեղծել եք։ Կենտրոնացեք արդյունքների վրա և երբեք կանգ մի առեք այնտեղ։ Ձեր կարևոր ժամերն են 13:40-ից մինչև 14:55 րոպեն։ Իդեալական ժամանակ է կարևոր գործեր անելու համար։ Իսկ գույնը վարդագույնն է։ Երկվորյակներ։ Երկվորյակներին ամբողջ օրը կուղեկցեն հիանալի և դրական տրամադրություն։ Այսօր կարող եք սկսել այն գործերը, որոնք երկար ժամանակ հետաձգել եք, և կկարողանաք հասցնել ցանկալի արդյունքների։ Բոլոր որոշումները, որոնք այսօր կկայացնեք, հաջող կլինեն։ Տղամարդկանց համար։ Երկվորյակները թևակոխում են բարենպաստ շրջան, նպաստավոր գործունեության տարբեր ոլորտներում ձեռքբերումների համար։ Եթե կարողացաք տիրապետել դրանցից մեկին, ապա համարեք, որ ապահովել եք ձեր ֆինանսական վիճակի կայունությունը։ Այնուամենայնիվ կանգ առնելու կարիք չկա։ Ձգտեք ավելի լավին, զարգացեք։ Դուք ունեք շատ տաղաններ, որոնք դեռ չեք հայտնաբերել։ Կանանց համար։ Պետք է թողնեք ձեր ծանրացած անցյալը և մոռանաք բոլոր դժգոհությունները։
Ձեզ հիմա հակացուցված է նեղանալ, կոնֆլիկտների մեջ մտնել և արցունքներ թափել։ Ձեր էմոցիոնալ վիճակը չի դիմանա լրացուցիչ ծանրաբեռնվածությանը։ Վերահսկեք ինքներդ ձեզ։ Եղեք ռացիոնալ և հանգիստ։ Մի տրվեք զգացմունքներին։ Ավելի լավ է այսօր անցկացնել ընկերների կամ ընտանիքի հետ։ Անձնական կյանք։ Այսօր կարող եք ծանոթություն հաստատել համացանցում։ Աշխատեք ձեզ համար պատրանքներ չստեղծել։ Սպասելիքները հազվադեպ են համընկնում իրականության հետ։ Եղեք համբերատար և միշտապեք։ Ֆինանսներ. Այսօր հիանալի օր է ձեր տաղանդներն ու ստեղծագործական ունակությունները բացահայտելու համար։ Կկարողանաք եկամտի նոր աղբյուր գտնել, որը զգալիորեն կբարելավի ձեր ֆինանսական վիճակը և վստահություն կբերի ապագայի նկատմամբ։ Ձեր կարևոր ժամերն են 18-ից մինչև 20:00, իսկ գույնը սպիտակը։ Խեցգետիններ, մաքուր օդը, հաճելի շփումը ընկերների և ընտանիքի հետ, դրական հույզերը կծառայեն որպես նոր ձեռքբերումների ոգեշնչում։ Այս ժամանակը մի վատնեք տնային հավաքույտների վրա, մի անհանգստացեք ոչնչի համար, հանգստացեք, զվարճացեք և շարժվեք առաջ։ Տղամարդկանց համար, անսպասելի նվեր կստանաք, կամ ձեզ համար թանկ մեկը կզարմացնի ձեզ։ Այսօր ձեզ անսպասելի ծախսեր են սպասվում նաև։ Գործնական բանակցություններում ձեզ մեծ հաջողություն է սպասվում։ Պարզապես աշխատեք հնարավորինս ցույց տալ ձեր հումորի զգացումը և այդ ժամանակ ամեն ինչ կստացվի։ Կանանց համար, օրը շատ արագ կթռչի, աշխատեք այսօր զերծ մնալ բոլոր գործերը կատարելուց։ Դրանք որոշ ժամանակ մի կողմ դրեք։ Ցանկալի արդյունքի հասնելու համար հարկավոր է հանգստանալ և լրացնել ուժերը։ Բաց թողեք բոլոր դժգոհությունները, մի վերադարձեք մոռացված դժգոհությունների քննարկմանը, և այդ ժամանակ ամեն ինչ լավ կլինի։ Անձնական կյանք, դուք պետք է ռիսկի դիմեք, դադարեք ամաշկոտությունը և վերջապես ցույց տվեք ձեր բոլոր զգացմունքները։ Այսօր դուք շատ հմայիչ եք, էներգիա և դրական եք ճառագում, և դրանով իսկ դեպի ձեզ եք գրավում մարդկանց։ Հակառակ սեռի ներկայացուցիչները անտարբեր չեն ձեր նկատմամբ։ Հնարավորություն ունեք հանդիպելու ձեր սիրելին։ Ֆինանսներ. Ուշադիր հետևեք ձեր մասնագիտական գործունեության ընթացիկ գործընթացին։ Փորձեք օբյեկտիվորեն գնահատել ձեր ուժեղ կողմերը և միշտ անձնեք ավելի շատ աշխատանք, քան կարող եք։ Ձեր դեպքում գերծանրաբեռնվածությունը կարող է հասցնել ֆինանսական կորուստներին։ Ձեզ համար կարևոր ժամ և գույն չկա այսօր։ Զգույշ եղեք էլեկտրականության և հրդեհի հետ աշխատելիս։ Առուցներ. Փորձեք վերլուծել ամեն ինչ և տեղեկություն հավաքել որոշում կայացնելուց և գործելուց առաջ։ Բիզնեսում իմպուլսիվությունը կարող է հանգեցնել աղետալի արդյունքների։ Դուք պետք է ամեն ինչ շատ լավ մտածեք նախօրոք։ Օգտագործեք ձեր վերլուծական հմտությունները և աշխատեք չառանձնանալ ամբողջից։ Տղամարդկանց համար, ձեր կյանքում կարող են խնդիրներ առաջանալ, որոնք հնարավոր չէ լուծել անմիջապես։ Դուք ստիպված կլինեք մեծ ջանքեր գործադրել այն լուծելու համար։ Թույլ մի տվեք, որ ձեր զգացմունքները կառավարեն ձեզ։ Աշխատեք հետևել բանականության ձայնին, այլապես կարող եք ուրիշներին ձեր դեմ հանել։ Երեկոն պետք է անցկացնեք ընտանիքի հետ, դուրս գաք քաղաքից կամ պլանավորեք գնումներ կատարել։ Կանանց համար, այսօր առուտին բարդ ու ստրեսային օր է սպասվում։ Եթե ցանկանում եք հաջողության հասնել աշխատանքային գործընթացում, ապա ստիպված կլինեք շատ ջանքեր գործադրել և ամբողջությամբ նվիրվել ձեր մասնագիտական գործունեությանը։ Այսօր դուք պետք է սովորականից ավելի համարձակ լինեք։ Մի կողմ թողեք ձեր բոլոր կասկածները անձնական հարաբերությունների հետ կապված և գործեք, դուք կստանաք այն, ինչ ցանկանում եք։ Անձնական կյանք, սիրով և ներդաշնակությամբ կլինի ձեր ընտանեկան հարաբերությունները։ Նաև նոր երկրպագուներ կհայտնվեն։ Ֆինանսներ, այսօրը պետք է նվիրեք անշարժ գույքի հարցերին և նույնիսկ ներդրումների հետ կապված հարցերին։ Օրվա երկրորդ կեսին կարող է բացասական նորություններ լսեք և նույնիսկ գումարի կորուստ, բայց մի մոռացեք ձեր սիրելիների մասին, նրանք պատրաստ են օգնության հասնել ձեզ, ընդ որում բավականին անկեղծ և անխոհ են։ Ուշադիր եղեք գլխի վնասվածքներից։ Ձեր կարևոր ժամն է 9:15-ից մինչև 11:00 և գույնը սպիտակը։ Կույսեր, ժամանակն է պարգևատրվելու այն բարիքի համար, որ դուք արել եք ուրիշների համար։ Բարությունն ու սերը միշտ վերադառնում են նրան, ով տալիս է դրանք։ Պատրաստվեք հաճելի անակնկալի։ Դրանք կարող են լինել նվերներ կամ սիրո արտահայտություններ։ Ընդունեք ճակատագրի նվերները երախտագիտությամբ և լիակատար վստահությամբ, դուք արժանի եք դրան։ Տղամարդկանց համար հարկավոր է կանգ առնել ընթացիկ առաջադրանքները գնահատելու և պլաններ կազմելու համար։
Սա փոփոխությունների ժամանակ է, եւ դուք ստիպված կլինեք որոշումներ կայացնել, ինչպես աշխատավայրում, այնպես էլ անձնական կյանքում։ Այնուամենայնիվ, որպեսզի ամեն ինչ ստացվի այնպես, ինչպես պետք է, ստիպված կլինեք մեծ ջանքեր գործադրել։ Կանանց համար, գույսերի վրա մեծ ազդեցություն են ունենում ուրիշների կարծիքները։ Փորձեք չկորցնել ձեզ և պաշտպանել ձեր կարծիքը, անկախ ամեն ինչից։ Հետագա մասնագիտական առաջընթացն այժմ կախված է միայն ձեզանից։ Ամեն ինչ ձեր ձեռքերում է։ Մոտ ապագայում ձեր հարաբերությունները մտերիմների հետ լարված կլինեն։ Ձեր սիրելին սպասում է ձեզանից գործողության։ Անձնական կյանք։ Հնարավորության դեպքում ռոմանտիկ հանդիպում նայլ օր նշանակեք։ Ամենայն հավանականությամբ այն կավարտվի կոնֆլիկտներով ու մեծ տարաձայնություններով։ Եթե միասին եք ապրում, աշխատեք ավելի իմաստուն լինել և սկզնական փուլում մարել կոնֆլիկտային իրավիճակները։ Զսպվածություն ցուցաբերեք։ Ֆինանսներ. Չափազանց ծանրաբեռնվածության, ռիթմի ու երուզերի պատճառով գույսերը շատ հոգնած են։ Ժամանակն է ինքները ձեզ ընդմիջում տալ, քանի որ յուրաքանչյուր մարդ հանգստի կարիք ունի, և նույնիսկ օրը 24 ժամ գումար վաստակելը այժմ կարող է սպասել։ Կարող են լուրջ տարաձայնություններ ծագել գործընկերների հետ, ինչը բացասաբար կանդրադառնա ձեր եկամուտների վրա։ Փորձեք լսել և հասկանալ նրանց։ Ձեր կարևոր ժամերն են 12:15-ից մինչև 13:30 րոպեն, իսկ գույնը ինդիգոնը։ Կշարքներ. Մեծ փոփոխություններ կլինեն ձեր միջավայրում։ Մարդկանց մեծ մասը կլքեն, իսկ կշարքների կողքին կմնան միայն նրանք, ովքեր երկար ժամանակ ապացուցել են իրենց վերաբերմունքը ձեր հանդեպ։ Ձեր կողքին կլինեն նրանք, ովքեր միշտ լավ խորհուրդներ կտան ու անհրաժեշտ օգնությունը կտրամադրեն։ Տղամարդկանց համար. Այսօր աշխատեք հապճեպ որոշումներ չընդունել, հատկապես եթե ինչ-որ մեկը կամ ինչ-որ բան ձեզ զայրացնում է։ Դա միայն կվատթարացնի իրավիճակը, խուսափեք անցանկալի կոնֆլիկտներից։ Գնահատեք ձեր և ուրիշների իրական հնարավորությունները և շատ մի պահանջեք։ Եվ այդ ժամանակ օրն ավելի բարենպաստ կդասավորվի ձեզ համար։ Կանանց համար, խնդիրները հնարավոր չէ լուծել, և դրանցից լարվածությունը մեծանում է։ Մի փորձեք դիմակայել ձեր ներկայիս իրականությանը։ Ավելի լավ է, ձեր ուշադրությունը կենտրոնացնեք ձեր սիրելիի վրա։ Հնարավորության դեպքում այսօր նվիրեք նրան։ Շրջապատեք նրան ջերմությամբ և հոգատարությամբ։ Բաց շփվեք, անկեղծ եղեք ու արտահայտեք ձեր զգացմունքները։ Անձնական կյանք. Կարող եք լուծել բոլոր խնդիրները և հաղթահարել ձեր ճանապարհին առկա խոչընդոտները։ Միայն ձեր սիրելիների աջակցությամբ։ Մի մոռացեք ձեր երախտագիտությունը հայտնել նրանց և անհրաժեշտության դեպքում ժամանակ հատկացնել նրանց խնդիրներին։ Հնարավոր են անցողիկ հանդիպումներ, սակայն հարկավոր չէ հարաբերությունների մեջ մտնել։ Դրանք կարճատև կլինեն և բավարարվածություն չեն բերի։ Ֆինանսներ. Զբաղվեք ֆինանսական գործարքներով։ Մտածեք ձեր խնայողությունները ներդնել շահավետ ձեռնարկության մեջ։ Կարող եք նաև գնումներ կատարել, նրանք շատ հաջողակ կլինեն։ Լուծեք այն խնդիրները, որոնք վաղուց էիք ցանկանում անել։ Պետք է կապ հաստատել ազդեցիկ ընկերների հետ։ Նրանք օգնություն կցուցաբերեն, որը հետագայում շահույթ կբերի։ Ձեր կարևոր ժամերն են 13-ից մինչև 15:00, իսկ գույնը վարդագույնն է։ Կարիճներ, այսօր ձեզ հետ բոլորն իրենց հնարավորինս հարմարավետ և հանգիստ կզգան։ Այս վիճակի շնորհիվ դուք կարող եք բարելավել ձեր հեղինակությունը և բարելավել ձեր հոգեբանական մթնոլորտը։ Տղամարդկանց համար, ձեր կենսական էներգիան սկսեց նվազել։ Սա կարող է հանգեցնել առողջության վատթարացման։ Ուշադիր եղեք, քանի որ եթե պահը բաց թողնեք, դա աղետալի հետևանքների կհանգեցնի։ Դուք կարող եք այնպիսի զգացողություն ունենալ, որ գրեթե ամեն ինչ ցավում է։ Աշխատեք չհամառել և հետևել բժշկի խորհուրդներին։ Կանանց համար, կարիճները հաջողություններ կակնկալեն գործունեության ցանկացած ոլորտում, մասնավորապես լրագրության, պատմության և հետազոտության ոլորտում։ Անձնական կյանք, ճակատագիրը ստուգում է ձեր հարաբերությունների ուժը։ Մի շեղվեք կողմնակի խնդիրներով, այլ կենտրոնացեք ձեր ուշադրությունը ընտանեկան հարաբերությունների վրա։ Փորձեք պաշտպանել նրանց այն բոլոր բացասականությունից, որն այժմ դրսևորվում է։ Դուք խանդի ուժեղ զգացում եք զգում, գուցե ոչ առանց պատճառի, բայց փորձեք դրա պատճառով չվիճել ձեր զուգընկերոջ հետ։ Պահպանեք խաղաղություն ձեր հարաբերություններում։ Ֆինանսներ. Ձեր եկամուտը մեծացնելու հավանականությունը մեծ է։ Դուք հիանալի գաղափարներ ունեք, ձեր նախաձեռնությունը պետք է ներկայացնեք հակկավարությանը։ Հնարավոր է անսպասելի նորություններ ստանաք, որոնք կտրուկ կփոխեն ձեր կյանքը։
Պետք չէ վախենալ դրանից։ Փոփոխությունները նոր ու շատ հետաքրքիր բան կբերեն։ Ձեր կարևոր ժամերն են 13-ից մինչև 15:30 րոպեն։ Իսկ գույնը՝ վարդագույնը։ Աղեղնավորներ, այսօր չեք կարողանում համակերպվել աշխատանքային գործընթացին։ Փորձեք ոչ մի տեղ չշտապել, հատուկ պլաններ մի կազմեք։ Նրբանկատություն դրսևորեք ձեր սիրելիների նկատմամբ։ Մի արհամարեք, իսկ եթե արդեն նեղացրել եք նրանց, ապա պետք է ներողություն խնդրեք։ Այսօրն անցկացրեք հանգիստ։ Տղամարդկանց համար հիանալի ժամանակ է ինքնազարգացման գործով զբաղվելու համար։ Լավ նորություններ կլսեք։ Ամեն ինչ կստացվի այնպես, ինչպես պետք է։ Պարզապես պետք է մի փոքր սպասեք։ Կանանց համար մեծ է նոր ծանոթությունների հավանականությունը։ Արդյոք դա կլինի ընկերական կամ սիրային հարաբերություններ, հայտնի չէ, բայց ամեն դեպքում դուք կարող եք ցույց տալ ձեր կրեատիվությունը։ Եթե հետաքրքիր առաջարկ եք ստանում, ընդունեք այն։ Սա բարենպաստ փոփոխություններ կբերի ձեր կյանքում։ Անձնական կյանք։ Քնքշություն և հոգատարություն ցուցաբերեք ձեր զուգընկերոջ նկատմամբ։ Եվ դուք կարող եք հալեցնել ձեր միջև եղած սառույցը։ Ավելի շատ ժամանակ անցկացրեք միասին, շփվեք և փորձեք լսել միմյանց։ Եվ հետո ձեր սեփական աչքերով կտեսնեք, թե ինչպես են ձեր հարաբերությունները բարելավում։ Ֆինանսներ։ Այսօր աղեղնավորների համար հիանալի օր է աշխատելու և բանակցելու, հատկապես ֆինանսական խնդիրները լուծելու համար։ Սահմանեք ձեր նպատակները, խնդիրները և ճիշտ պլանավորեք ձեր ժամանակը։ Այդ դեպքում դուք հնարավորություն կունենաք արագ հասնել հաջողության։ Արդյունքները կախված կլինեն ձեր հաղորդակցման հմտություններից և նվիրվածությունից։ Փորձեք ծանր առարկաներ չբարձրացնել։ Ձեր կարևոր ժամերն են 15-ից մինչև 16:30 րոպեն, իսկ գույնը կանաչն է։ Այցեղջյուրներ։ Այցեղջյուրներին չի հաջողվի իրականացնել այն ծրագրերը, որոնք այսօր նախանշել են։ Այնուամենայնիվ մի հուսահատվեք։ Փորձեք դրան այլ տեսանկյունից նայել։ Կկարողանաք ազատ ժամանակը տրամադրել այն բաներին, որոնք երկար ժամանակ հետաձգում էիք։ Նոր հաճելի ծանոթություններ կունենաք, ինչը հետագայում կազդի ձեր կարիերայի վրա։ Տղամարդկանց համար բոլոր հնարավորություններն ունեք ձեր գործունեության շրջանակներում դառնալու առաջնորդ կամ բաժնի ղեկավար։ Մի մոռացեք ձեր ֆունկցիոնալության հետ կապված պատասխանատվության մասին։ Սա հատկապես վերաբերվում է նրանց, ովքեր ներգրավված են քաղաքական և սոցիալական գործունեության ոլորտներում։ Երեկոն անցկացրեք ընտանիքի հետ։ Ձեր մտերիմներն ունեն ձեր կարիքը։ Կանանց համար կարող է իհայտ գալ նոր հոբի։ Կայցելեք մի վայր, որտեղ նախկինում երբեք չեք եղել։ Կարող է ձեզ նոր պաշտոն առաջարկեն նաև։ Ձեր ցանկություններն այժմ կարող են իրականանալ։ Ինքներդ հասկացեք, թե ինչ եք ուզում, և գնացեք այն փնտրելու։ Ակտիվության շնորհիվ ձեր կյանքը կարող է փոխվել դեպի լավը։ Այնպես որ տանը մի նստեք։ Անձնական կյանք։ Աշխատեք գլխապտույտ չխրվել նոր զգացմունքների մեջ և շատ չկապվել նրա հետ։ Մի փոքր հեռավորություն պահեք և ամեն ինչ արեք, որպեսզի կախված չլինեք այդ մարդուց։ Հակառակ դեպքում այցեղջյուրների համար այն կավարտվի ցավով ու հիասթափությամբ։ Փորձեք պարզապես վայելել միմյանց հետ մենակ անցկացրած ժամանակը։ Բայց հիշեք, որ դուք պետք է վերահսկեք ինքներդ ձեզ։ Ֆինանսներ։ Մի վատնեք ձեր գումարները։ Փորձեք խուսափել կարևոր փաստաթղթերի մշակումից և չպլանավորված ճանապարհորդություններից։ Արդյունքները կարող են չհամապատասխանել սպասելիքներին։ Գումարած հնարավոր են ֆինանսական կորուստներ։ Այսօր մեծ է սիրելիի հետ կոնֆլիկտների հավանականությունը։ Դրա համար ավելի լավ է նվազագույնի հասցնել նրա հետ շփումը։ Ձեր կարևոր հանդիպումները պլանավորեք մինչև ժամը 17:00։ Իսկ կարևոր գույնը կանաչն է։ Ջրհոսներ, ամեն ինչ կընթանա ըստ պլանի, ինչպես պետք է լինի։ Փորձեք ավելի զուսպ լինել, ուրիշներին պատահաբար վիրավորելու հավանականությունը մեծ է։ Պարզապես հետևեք ձեր խոսքերին և արարքներին։ Հոգատարություն և ուշադրություն ցուցաբերեք ձեր շուրջը գտնվողների նկատմամբ, և դուք կստանաք ակնթարթային վերադարձ։ Տղամարդկանց համար դուք փորձում եք գերիշխել ձեր ընտանիքին և ընկերներին։ Ամեն ինչ վերահսկելու ձեր ցանկությունը բառացիորեն դուրս է գալիս սահմաններից։ Այժմ միայն փոխզիջման հասնելու ցանկությունը, լսելու ունակությունը և բարի կամքը կարող են փրկել ձեզ։ Հակառակ դեպքում դուք շատ մեծ ռիսկ ունեք սիրելի մարդկանց հետ փչացնելու լավ հարաբերությունները։ Կանանց համար այսօր արտասովոր կլինեք։ Դրա պատճառը կարող են լինել ձեր կյանքում տեղի ունեցող բավականին նշանակալի իրադարձությունները։ Ավելի լավ է այս պահին տանը չնստեք։ Միանգամայն հնարավոր է, որ ռոմանտիկ ժամադրություն կամ
նոր հաճելի ծանոթություն ունենաք։ Ամեն դեպքում ռիսկն արդարացված կլինի։ Անձնական կյանք. Գալիս է մի շրջան, երբ ջրհոսները բազմաթիվ խնդիրների առաջ կկանգնեն ինչպես մասնագիտական, այնպես էլ անձնական կյանքում։ Դժվար թե ցանկանաք որևէ մեկի հետ կիսվել ձեր փորձով։ Սակայն միայնակ ներկայացուցիչների բախտն այսօր շատ ավելի մեծ կլինի։ Նոր ծանոթության հնարավորություն ունեք, որը հետագայում ռոմանտիկ հարաբերությունների կվերածվի։ Ֆինանսներ. Դուք կարող եք շատ գումար կորցնել, պարզապես այն ծախսելով անիմաստ բաների վրա։ Ընտանեկան շրջապատը դժվար թե գնահատի նման իրավիճակը, և դրա պատճառով կարող են կոնֆլիկտային իրավիճակներ առաջանալ։ Եղեք ավելի զգույշ ձեր գումարի և դրամապանակի հետ։ Ուշադիր եղեք ձեր առողջությանը, կան խոցելի տեղեր։ Ձեր կարևոր ժամերն են 15-ից մինչև 17:00, իսկ գույնը կապույտն է։ Ձկներ. Այսօր դուք անընդհատ լարված կլինեք, չեք կարողանում համակերպվել աշխատանքային գործընթացին, կլինեք շատ նյարդային և թույլ։ Փորձեք ոչ մի տեղ չտապել, պլաններ մի կազմեք, ձեր նյարդայնությունը մի անցկացրեք ձեր սիրելիների վրա, և եթե արդեն նեղացրել եք նրանց, ներողություն խնդրեք։ Ամբողջ օրն անցկացրեք մենակ ինքներդ ձեզ հետ, լռության ու կատարյալ հանգստության մեջ։ Տղամարդկանց համար. Այսօր ձկների համար հարմար օր չէ իրավիճակը սրելու և կոնֆլիկտների մեջ մտնելու համար։ Սա հատկապես վերաբերվում է մասնագիտական և կոմերցիոն գործունեությանը։ Աշխատեք իրադարձությունները մասշտաբային չդարձնել, դրանք սովորական համարեք։ Ձեզ համար կարևոր է ճիշտ հետևություններ անել ներկա իրավիճակներից։ Հաջողության կհասնեք միայն իրականության դրական ընկալման դեպքում։ Կանանց համար, այսօր շատ բարենպաստ օր է լինելու։ Ձկները հնարավորություն ունեն հրաժեշտ տալ բոլոր կասկածներին և հավաքել նպատակին հասնելու համար անհրաժեշտ տեղեկատվություն։ Ժամանակ տրամադրեք աշխատանքին, փորձեք աստիճանաբար լուծել խնդիրները, ավելի շատ ուշադրություն դարձրեք որակին, քան աշխատանքի ծավալին, և այդ ժամանակ ամեն ինչ կստացվի։ Ձեզ սպասվում է հետաքրքիր ճանապարհորդություն, որը կուղեկցվի հաճելի նոր ծանոթություններով։ Անձնական կյանք. Ձկները երազում են սիրո մասին և տրամադրված են ռոմանտիկ հարաբերությունների։ Սա կարելի է տեսնել նույնիսկ անզեն աչքով, ձեր հոգու ընկերը կարող է շուտով գտնել ձեզ։ Փորձեք չշտապել նոր հարաբերությունների մեջ գլխապտույտ ընկղմվել, հավանական է, որ դրանք այնքան հաջող չավարտվեն, որքան ցանկանում եք։ Դուք կարող եք արագ հիասթափվել այդ մարդուց։ Ֆինանսներ. Շատ բարենպաստ օր է ձկների համար, աշխատանքում իրենց առաջ խաղացման մասին հոգալու համար։ Ձեր կարիերան կարող է թռիչք կատարել և բերել եկամուտների զգալի աճ։ Այնուամենայնիվ, զգույշ եղեք ֆինանսական հարցերով զբաղվելիս։ Փորձեք գումար չներդնել կասկածելի նախագծերում, մի կապվեք անծանոթ գործընկերների հետ, մի մասնակցեք խարդախությունների, դա կորուստներ կբերի։ Ձեզ համար կարևոր ժամը 16:30-ից մինչև 18:00-ը, իսկ գույնը կարմիր։ Այսքանը սիրելիներս, ձեզ լավ օր։